Վարչապետ Տիգրան Սարգսյանը պատերազմ է հայտարարել Դաշնակցությանը։ Այս մասին Ազատություն ռադիոկայանի զրույցում փոխանցեց ՀՅ բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը, նշելով, որ այդ պատերազմի շրջանակներում Վարչապետը մամուլում Դաշնակցության մասին կեղտոտ բամբասանքներ է պատվիրում։ Նշենք, որ մամուլը գրել էր, թե Դաշնակցության ներսում լուրջ դժգոհություններ կան, մասնավորապես որ փորձեր են արվում ՀՅ բյուրոյի ղեկավարի պաշտոնից հեռացնել Հրանտ Մարգարյանին։ Պատասխանելով Ազատություն ռադիոկայանի այն հարցին, թե արդյոք դաշնակցականները դժգոհում են իրենից և իսկապես լուրջ խմորում են տեղի ունենում ավանդական կուսակցությունում, Հրանտ Մարգարյանն ասաց, որ իսկապես հարցեր եղել են, մասնավորապես դժգոհություններ ընտրություններում դաշնակցության գրանցած արդյունքներից, բայց դրանք արդեն լուծվել են և այսօր որևէ խնդիր չկա։ Այնինչ մամուլում գրվում է, որևէ առնչություն չունի իրականության հետ, դրանք դրսից գործադրվող ճիքեր են դաշնակցության մեջ ճեղքեր գտնելու և խնդիրներ հարուցելու համար։ Խոսքը տվյալ դեպքում ըստ Հրանտ Մարգարյանի վարչապետին է վերաբերում։ Մենք ոչ սիրահարված ենք և ոչ էլ ատում ենք այդ վարչապետին, բայց ձախողակ Վարչապետը, և դրա համար այս մեթոդներն է օգտագործում իր հարցերը կարգավորելու համար, մեզ է զրույցում փոխանցեց Հրանտ Մարգարյանը։ Վարչապետը մի քանի առիթով բացեիբաց հայտարարել է, որ ինքը պատերազմ հայտարարել Դաշնակցության, մարդը որ թույլ է տվարը այս միջոցներով է փորձում հասել գցել։ Մինչդեռ Վարչապետի խոսնակ Հարություն Բերբերյանը Ազատություն ռադիոկայանի խնդրանքով արձագանքելով Դաշնակցության բյուրոյի ներկայացուցչի հայտարարությանը փոխանցեց, որ զարմացած են, թե ընդհանրապես ինչ պատերազմի մասին կարող է խոսք գնալ և ինչ նկատի ունի պարոն Մարգարյանը։ Ինչ վերաբերում է ՀՅԴ-ի ներքին զարգացումներին, ապա դրանք կուսակցության ներքին խնդիրներն են, և Տիգրան Սարգսյանը, հանդիսանալով հանրապետական կուսակցության փոխնախագահ, այլ կուսակցությունների խնդիրներով չի զբաղվում։